սիրելի ունգընտիրներ եւ ագընտիրներ։ Ձեր հետ ենք ներգայացնելու Հոմենթմենի Լիբանանի շրջանային սկաուդական խորհրդի սկաուդի ցայն հայդակիրը։ Սկաուդի ցայն հայդակիրը կրնակ ունգընտրել վանացայնեն եւ դիդել վանացայնի եւ Հոմենթմենի Լիբանանի սկաուդական թիմադետրերեն։ Երկշաբաթյա թրուչյամբ 4-7 օրերը երեգոյան ժամը 5-ին։ Հաջերի ունգընտրություն լավագույն մաղթանքներով։ Սկաուդին ցայնը հայդակիրը նոր ոճով ու փոխանցակությամբ գուկա հայ ցանկի արորիայի մեջ սկաուդին ցայնը ավելի լսելի դարձնելու ցայմը որ գոչված է մարդկային վեհ արժեքներ դարաձելու եւ խթանելու հույսով ենք այս հայդակիրը ժամանակագից մոդեցումներով արավել թափ կուտա հոմենթմենական հայ սկաուդին ու ընդհանրապես Հայ հավասարակշռությունը հետաքրքրող հարցեր ու արձարձումին ու դարաձումին։ Փարեհաճող երթ սկաուդի ցայն հայդակիրին լսադեսողական նոր ճանապարհորդության։ Հոմենթմենի Լիբանանի շրջանային սկաուդական խորհուրդ։ Շաբաթ 26 փետրվար 2022-ին երեգոյան ժամը 5-ին դեղի ունեցավ Լիբանանի սկաուդական ֆեդերացիոնի գազմագերբած 3 խմբաբետներու բարգեւադրման արարողություն։ Լիբանանի սկաուդական ֆեդերացիոնը շքանշաններու դուչություն կգադարե այն անցերուն զորը սկուզե կնահատել միջազգային, արաբական եւ լիբանանյան սկաուդական կյանքի մեջ Իրենց ունեցած հարաճադար թերագադարության եւ աստու ներդրումին համար այս շքանշանին արժանացան Հոմենթմենի Լիբանանի սկաուդական մեծ ընտանիքեն եղբայր Հրայր Մարկարյան եւ քույր Ալին Քեչեբաշյան իբացակայության որոնք Հոմենթմենի սկաուդական ցանկի մեջ ինչպես նաեւ Հոմենթմենի դարբեր մագարտակի վրա զանազան պաշտոններ ստանցնած են
Այս առիթով Լիբանանի Սկաուտական Ֆեդերացիոնի կողմէ բադվո հադուկ շքանշանը ստացավ երդասարտության եւ մարմնագրտության նախկին նախարար Դիգին Վարդինե Օհանյան Քևորքյան։ Նույն առիթով շքանշաններով բարգավադրվեցան Ֆեդերացիոնի անդամակցած միություններու եւ Պարեսիրական միություններու անդամներ։ Հանդիսության հյուրերուն կարգին ներկա էին Համենթմենի Լիբանանի Շրջանային Վարչության Ադենաբեդ եւ Սկաուտական ներկայացուցիչը, Շրջանային Սկաուտական խորհրդի եւ Շրջանային Խմբավարական գազմի անդամները։ Այժմ կներկայացնենք բարգեւադրվողներու գենսակրությունները։ Դիգին Վարդինե Օհանյան Քևորքյան։ Ձնած է 1984 Բեյրութ, նշանակված է Լիբանանի Կառավարության Երիտասարդության եւ Մարմնագրտության նախարար հունվար 2020-ին մինչև սեպտեմբեր 2021։ Գործի իբր Զվարթնոց հադուկ դասերագության գետրոնի դնորենուհի եւ իբր ասկային առաջնորդարանի ասկային վարչության փոխադենաբեդուհի։ Ան նշանակված է ասկային առաջնորդարանի ընկերային ծառայության բաժամունքի ներկայացուցիչ եւ անտոմ է ասկային առաջնորդարանի Վերաթադ Ադյանի։ Հունվար 2021-ին սկսյալ ան նշանակված է Լիբանանահայության վերականգնումի մարմինի ադենաբեդուհի։ Ան նաև անդամ է Լիբանանի հայ համանքի ընկերային ծառայողներու միության։ Ունի ընկերային քիդության ցլիանս եւ տեղնացու է Մակիստոսի ընկերային հոգեբանության։ Ունի նաև ուսուցման արվեստի վկայը։ Ուզեմ այսօրվա իմ բարգեւաճությունս նվիրել Համեթմենի մեծ ընտանիքին եւ ասել Համեթմենի նշանապանը բարձրացի բարձրացում Համեթմենական օրակարգի ինչ ձեռքի վրա է ալկտնվի, ինչպես այսօրվա օրինակը կտեսնեք, երբ բարձրանա անպայման օրենքի հետ Համեթմենը եւ իր միությունը կբարձրացնե։ Բարձրացնելու ես եմ այս միջա, որ հարադեպցեվով կողքին է մեր երիտասարդերուն եւ մեր սկաուտերուն կխոստանամ ինչպես միշտ նախարարութենեն ներս դե նախարարութենեն դուրս, ուր որ ալկտնվինք մնամ միշտ մեր երիտասարդության կողմին, կողմը հետը անշուշ լալու համար սկաուտական այս աշխատանքին եմ ծառայության հաջողություն կմաղթեմ եւ ինձ շնորհավորեմ այն քույրերը եւ ղերները, որոնք այսօր իրենք եւս գնահատվեցան եւ բարգեւաճեցան, հաջողություն ձեր բոլորին։ Քույր Ալին Քեչեբաշյան։ Ձնած է 1966 Հալեբ, 1971-ին անդամակցած է Հոմենթմենի։ Մասնակցած է տարբեր սկաուտական աշխատանքներու եւ բանակումներու։ Ստացած է խմբապետի աստիճան 1984-ին։ 1990-ին նշանակված է Հոմենթմենի Անտելյաս մասնաճյուղի խմբապետուհի։ 1993-ին մաս կազմած է Շրջանային խմբապետության գազմին։ 1984-ին ստացած է Ուդբեջ, 2012-ին մինչև 2018-ը մաս կազմած է Շրջանային սկաուտական խորհրդի գազմին եւ 2017-ին նշանակված է իբր ադենաբեդուհի։ Ան մասնակցած է տարբեր ժողովներու եւ աշխատանիստերու հոլիպանանեն ներս եւ դուրս։ Բարև սիրելի քույրեր եւ եղբայրներ, նախ եւ առաջ շնորհակալություն մի հայտնեմ Շրջանային վարչության եւ սկաուտական խորհրդին, որի անունս փոխանցած են ֆեդերացիոն որպես նախկին խմբապետ պարգեւադրվելու համար։ Ես այս արդիվ մինչ շնորհավորեմ նաեւ բոլոր սկաուտները հայ սկաուտի օրվան, որ ամեն տարի փետրվարին մենք կնշենք։ Հոմենթմենը սիրելիներ ինձ համար իմ երկրորդ ընտանիքս է։ Ես շատ բան կբարձրեմ Հոմենթմենին։ Հաջողություն կմաղթեմ ձեր բոլորին, հայրենիքեն չեմ բարևներ եւ ցտեսություն։ Եղբայր Հրայր Մարկարյան ծնած է 1967 Բեյրութ։ 1977-ին անդամակցած է Հոմենթմենի։ Ստացած է խմբապետի աստիճան 1989-ին։ 1991-ին ան նշանակված է Հոմենթմենի Լիբանանի Բուրչամուտ մասնաճյուղի խմբապետ։ 1992-ին մասնակցած է համահոմենթմենական բանակումին Հայաստանի մեջ իբր ընդհանուր խմբապետ։ 1993-ին նշանակված է Շրջանային խմբապետ։ 1993-ին մաս կազմած է Հոմենթմենի Բուլղարիայի հիմնադրության, ինչպես նաև
Մասնակցած է դարբեր ժողովներու եւ աշխատանիստերու Լիբանանեն ներս եւ դուրս։ Բարև ձեզ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Որպես նախկին խմբավետ ուզեմ իմ սրդի խոսքս փոխանցել ձեզի սկաուտական շարքերուն։ Առաջին հերթին պիտի անդրադառնամ ծառայության մասին, որ սկաուտական կյանքին ներս շատ կարևոր էական բան է ծառայությունը։ Մենք ասկին զինվորներն ենք։ Ձևոմը կծառայենք մեր զինվորությունը չագերդված մեր սկաուտական շարքերու ջանքով։ Ինչպես Քայլիկն ու Արզիվիկը իր լավակույնը գուտա իր ծառայելու դաշտեն ներս, Արին և Արենուշը միշտ պատրաստ կլա ծառայելու իր բոլոր աշխատանքներում մեջ, իսկ Երեսն ու Բարմանուհին իր ծառայողական ոգիով լավակույնը գուտա իր ամեն տեսակ աշխատանքներում։ Երկրորդ ավանդություններու մասին պիտի խոսիմ։ Մեր ավանդությունները պետք է կարևոր ձևով հարգվին։ Առաջին հերթին հայ լեզուն է։ Հայ լեզուն մենք լավագույն ձևով պետք է որ պահենք։ Այսօր եթե նկարի առնենք, արևմտյան հայերենը վտանգի տակ է, և մենք պետք է աշխատանք տանենք մաքուր հայերեն խոսելու։ Մեր հավակույտներու ընթացքին, ժողովներու ընթացքին, դուներեն ներս, նույնիսկ որ իրար հետ քրարում մեր կգադարենք, անպայման հայերեն դարերով իրար հետ քրենք և խոսենք, լադիներենը չկործազենք։ Շատ կարևոր է և բարդավոր ենք ճիշտ հայերեն խոսելու։ Երկրորդ, մեր մշակույթային դոներն են և մշակույթային սովորություններն են։ Այսօր մենք եթե նկատի առնենք, մեր դոները կամաց-կամաց սկսած են գործընծնել իրենց արժեքները։ Պետք է որ մենք աշխատանք տանենք ճիշտ ձևով մեր դոները և դոնախմբությունները իրենց դժգրիտ ձևով գադարելու և անսխալ անելու։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի մենք պահենք մեր քույնը, որակը և արժեքները։ Եվ երրորդ կետ միասնական աշխատանքն է։ Ինչպես որ գիտենք, միության մեջ են ուժը։ Մենք պետք է կենտրոնանանք միասնական աշխատանքին։ Այսօր ունորեն իմ պրեմաց դուցով,
գործած մեր աշխար օմենակ մեն բարձրացի բարձրացուր այն ժողովուրդի դու բեր ամրագուր օմենակ մեն բարձրացի բարձրացուր այն ժողովուրդի դու բեր ամրագուր Գիրագի 27 փետրվար 2022-ին Արավոդյան ժամը 8:00-ին հետ միջօրե ժամը 5 Լիբանանի Ռաֆի Հարիրի օտագայանի Ռիադ Սելեմի սրահի մեջ դեղի ունեցավ Լիբանանի Սկաուտական Ֆեդերացիոնի գազմագերված Սկաուտական համաժողովը Հովանավորությամբ եւ ներկայությամբ համաշխարհային Սկաուտական Ֆեդերացիոնի նախակահ Անդի Շեփմենի Սին համաժողովին դարբեր երկրներու եւ միություններու գողքին իրենց մասնակցությունը բերին Հոմենեթմենի Լիբանանի Շրջանային խմբապետութենեն Շրջանային խմբապետուի եւ Լիբանանի Սկաուտական Ֆեդերացիոնի խմբապետության մոդ Հոմենեթմենի ներկայացուցիչ Քյուրլորի Բիլալյան Շրջանային Արենուշ Ջյուղի խմբապետուի եւ Սկաուտական Ֆեդերացիոնի մոդ Գենսոլորդի Պարքավաճման հանձնախումբի նախակահ Քիրսանահին Թովմասյան Եվ հանցնախումբերու անդամներ Քյուր Տալին Փափիրյան, եղբայր Սիմոն Դերդերյան եւ Քյուր Գասիա Էջիդյան։ Համաժողովի ընթացքին Քյուր Լորի Բիլալյան եւ Քյուր Սանահին Թովմասյան ներկայացուցին կենսոլորդի փարգավաճման ծրագրի մասին։ Thank you all the leaders for what you do to support the National Scout Organization that you represent. Actually, I got to meet Armenian Scouts in my first experience in WASM in the 2013 Republic of Georgia Jamboree, where there were Scouts from all over Eurasia. And I got to actually meet young Scouts from Armenia there, so I had an original experience. So it's a little sentimental for me, all the Scouts in Eurasia. So. Yeah, it's great to be here and see you all. And what's your advice to the youth to change shaping the future? My advice to youth is to be active citizens within your communities to help the world become a better place. You know, the strongest people in the world that can make this world a better place is our young people, and we can do that through scouting. So that's where we need you the most. 27 փետրվար 2022-ին կեսօրվան ժամը 12-ին Լիբանանի վարչապետարանի մեջ դեղ ունեցավ Սկաուտական շարժման հիմնադրության 110-րդ ամյակի առիթով դոնագադարությունը հովանավորությամբ եւ ներկայությամբ վարչապետ Նաժիբ Միաթիի դոնագադարության ներկա գտնվեցան Հոմենեթմենի Լիբանանի շրջանային Սկաուտական խորհրդի ադենապետ եղբայր Հակոբ Չբլակյան շրջանային խմբապետուի եւ Լիբանանի Սկաուտական Ֆեդերացիոնի խմբապետության մոտ Հոմենեթմենի ներկայացուցիչ Քյուր Լորի Բիլալյան եւ Սկաուտական Ֆեդերացիոնի Գենսոլորդի հանձնախումբի նախակահ Քյուր Սանահին Թոմասյան։ Գիրագի 13 փետրվար 2022-ին
Հոմենթմենի Բեյրութ մասնաճյուղի խմբապետական կազմը ունեցավ խմբապետական միօրյա սեմինարը։ Զանազան տեսախոսություններով եւ զրույցներով ներկաներում փոխանցվեցավ տեսական եւ կորզնական այլազան գիտելիքներ, ինչպես հարաբերելու եւ հաղորդակցելու հմտություններ, ժողովական կյանք, խմբապետի թերն ու հատկանիշները, կորզակցության կարևորությունը, ձերակավորումի հանգրվաններն ու անոնց կերարգումը։ Սեմինարի ընթացքին տեղի ունեցան նաև զանազան խմբակային խաղեր, որոնց ընթացքին խմբապետները համակորզակցեցան և ստեղծեցին ընկերային մթնոլորտ։ Սույն սեմինարի ընթացքին փոխանցված օգտաշատ գիտելիքներն ու հմտությունները հարաճիկային կարելի պիտի լավ կորզատրել խմբերու ու հայտակերներու տարբեր աշխատանքներու ընթացքին։ Ուրբաթ 25 փետրվար 2022-ին Հոմենթմենի անջար մասնաճյուղի խմբավորումները դոնեցին Բարեգենտանի տոնը։ Անդամները ներկա էին ձպտված նախկին խմբապետուհի Քյուրսևան Աթամյան, քայլիկներուն ու արձիկներուն փոխանցեց օրվան խորհուրդը և ներկայացուց Բարեգենտանը։ Դիգին Ենովա Աշկարյան, Արե Արնուշ խմբերուն ներկայացուց Աբդիլը, որ զուտ Մուսալերան ավանդություն մնե։ Բոլոր անդամները ուրախ և զվարթ միասին խաղցան ու բարեցին։ Շաբաթ 26 փետրվար 2022-ին Հոմենթմենի Անտելյաս մասնաճյուղի Մոգլի ոհմակի անդամները դոնեցին Բարեգենտանի տոնը։ Անդամները հավաքված էին ու ներկա ձպտված։ Անոնք ծանոթացան Բարեգենտանի ավանդության մասին, պատրաստեցին ծերային աշխատանքներ և ուրախ զվարթ միասին խաղցան ու բարեցին։ Վանացայնեն ցեզի հետ էինք Սկաուտի ցայն հայտակիրով։ Մինչ մեր հաջորդ հանդիպում, ցտեսություն։